Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանի ցանրապետության երկրորդ նախագահից, հոգեբանական, ֆիզիկական, ես կասեի, անասնական վախ ունի։ Ալեն Սիմոնյանի հեռախոսային ձայնագրությունը ձևակերպումը կարող լավ չհիշեմ, հա, հիմա Ռոբերտ Քոչարյանի դատն է, թե ինչ այսպիսի ձևակերպում։ Դու պատկերացրեք, նա գիշերը քնելուց եւս մղձավանջի մեջ է հայտնվում։ Եվ դա էր փաստում այն հանգամանքը, որ նա իր իշխանության գալուց հետո անմիջապես սկսեց հետապնդում իրականացնել Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Պատկերացրեք, մարդուն անհիմն անազատության մեջ պահեցին գրեթե տարի ու կես։ Եվ երկրորդ նախագահը արժանապատվության բարձր զգացումով, ինչպես եւ հայտարարել էր, չի փախնելու եւ կանգնելու է դատարանի առաջ։ Կանգնեց եւ արդարացվեց։ Արդարացվեց իրավաչափ, որովհետև 301 պրիմ հոդվածի մասին արդեն քանի տարի է բոլորս խոսում ենք որպես իրավաբաններ, որ դա այն հանցակազմը չէ, որ կարող էր վերագրվել հանրապետության երկրորդ նախագահին։